Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը 3 Գերմանիայում հայտարարեց, թե օրեր առաջ Ադրբեջանից նոր առաջարկներ է ստացել Հայաստանը։ Նրա խոսքով, չնայած Լաչինի միջանցքում ստեղծված իրավիճակին, բանակցությունները շարունակվում են։ Միրզոյանի խոսքով Հայաստանը հաստատակամորեն է ներգրավված բանակցություններում։ Ադրբեջանական հերթական արձագանքը եւ առաջարկները, ես կրկնում եմ, սա շարունակական գործընթաց է եւ մենք շարունակում ենք աշխատել տեքստի վրա, տարբեր մի քանի փուլերով փոխանակելով առաջարկները եւ շարունակելով քննարկումը։ Նշենք, որ Հայաստանը խաղաղության պայմանագրի խմբագրված վերջին առաջարկները ներկայացրել է 2022-ի դեկտեմբերին։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բարյամովը հայտնել էր, որ իրենք Հայաստանին հարաբերությունների կարգավորման 5 կետից բաղկացած առաջարկ են արել։ Նշվում էր, որ ադրբեջանական կողմը պատրաստ է Հայաստանի հետ խաղաղության պայմանագիր կնքելու բանակցությունների, եթե պաշտոնական Երևանը ընդունի այդ 5 կետը։ 2021 թվականի նոյեմբերի 16-ին Փաշինյանը ազգային ժողովում հայտարարեց, որ Հայաստանի Հանրապետությունը Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքելու վերաբերյալ երկու մոտեցում ունի՝ դետալացված և շրջանակային համաձայնագրի մոդել։ Շրջանակային համաձայնագրի մոդելի մոտեցումն այն է, երբ շրջանակը գծվում է առանց մեծ կոնկրետությունների։ Խաղաղության պայմանագրի տեքստը պետք է քննարկվել Մոսկվայում դեկտեմբերի 23-ին նախատեսված Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպման ժամանակ, սակայն հայկական կողմը խնդրել էր հետաձգել այն, հաշվի առնելով Լաչինի միջանցքում ստեղծված իրավիճակը։